Կարճ ասած, տան ձանձրալի է։ Հունիսի 5, ուրբաթ։ Կորոնավիրուս կարանտին։ Նստած էի դիվանին։ Անիմաստ նայում էի ինչ-որ կետի։ Ձանձրացա։ Մտածեցի ինչով զբաղվեմ։ Մտածեցի, նորից մտածեցի։ Հասկացա։ Երկար ժամանակ դպրոցական ոչ մի բան չեմ անում։ Կարելի է վերհիշել։ 2 անգամ 2, 4. 5 անգամ 5, 25. 7 անգամ 8, 7 անգամ 8, 7 անգամ 8, 56. Ֆու, հանգստացա։ Նորից հանգստացա։ Պետք է մարզել ուղեղը։ Մտածեցի վերհիշել մաթեմատիկան։ Առաջինը վերհիշեցի իմ էմոցիաները մաթեմատիկայի հանդեպ։ Բլին, մաթեմատիկա։ Գտա գիրքը, գտա տետր, գտա գրիչ, նստեցի։ Բացի տետրը, բացի գիրքը, նայեցի վարժություններին, հասկացա, որ սա իմ խելքի բան չի։ Փակեցի ամեն ինչ ու դրեցի կող։ Պետք է մարզել ուղեղը։ Տեսա զառերը, վերցրեցի։ Ունեի 2 փաթեթ նոր զառեր։ Թափեցի ու դրանցով խախորինեցի։ Վերջի վերջով նրանց վրա թվեր են գրված։ Ես նետեցի զառերը, հաշվեցի ընկած թվերի գումարը։ Ստուգեցի հաշվիչով, ճիշտ էր։ Նորից փորձեցի, նորից ստուգեցի։ Բինգո, նորից ճիշտ էր։ Հպարտացա ինձանով։ Որոշեցի, որ հերիք է, ուղեղս մարզված է։ Մտածեցի, ուրիշ ինչով կարելի է զբաղվել։ Մտածեցի, դիրք սփոխեցի, նորից մտածեցի։ Մտածեցի պարկած, մտածեցի կանգնած, քայլելով մտածեցի։ Հասկացա, որ իմ մտածելը որակը կախված չէ իմ գործողություններից կամ դիրքից։ Նստեցի դիվանին, նայեցի ժամին, մտածեցի անցյալի մասին, հետո ապագայի։ Ուղեղով անցա դարերի միջով, նորից նայեցի ժամին, ընդամենը 3 րոպե էր անցել։ Կարճ ասած, տանը ձանձրալի է։